Պարոն Քոչարյան, Իլհամ Ալիևը պնդում է, որ պատրաստ է բանակցությունների առանց նախապայմանների, թեև ասված որ կտրված էր կոնտեքստից նրա այդ պատրաստակամությունը. Ինչ են պատրաստում բանակցել կողմերը, եթե հանդիպում կայանա Մոսկվայում, Ժնևում, Փարիզում, Միացյալ Նահանգներում. Նկատի ունեմ Նիկոլ Փաշինյանը, Հայաստանի վարչապետ, եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը. Շնորհակալություն. Նախ պետք է այդ հանդիպումը պատրաստվել եւ նոր տեղի ունենա հիմա Իլհամ Ալիևի ասածը կոնտեքստից կտրած թե չկտրած։ Ես եմ նկատել, որ մեր լրատվական հաղորդագրությունների մեջ նշված էր, որ ինքը առանց նախապայմանների պատրաստ է, բայց հիմա դուք էլ նշեցիք, որ կոնտեքստից կտրված ինչ-որ բան էր։ Մի հատ հասկանանք, վերջապես պարոն Ալիևը ինչ ա ուզում, եւ հասկանանք ինքն ա ուզում, թե Էրդողանն ա ուզում, որտեւ այստեղ այս գործողությունների մեջ ամեն ինչ խառնվել է իրար, ոնց որ թե պարոն Իլհամ Ալիևը իր իշխանությունը հանձնել է, կառավարումը պարոն Էրդողանին, որովհետև կառավարագույն հարցերով Էրդողանն է խոսում միջազգային կառույցներում իր եղբոր փոխարեն։ Տեսնենք դեպքերը ոնց կզարգանան, բայց այդ ամենը կապված է մեր զինվորների կերտած հերոսապատումների հետ։ Այս պայդրությամբ էլ հիմնական բոլոր ուղություններով մենք ծանր մարտերի գնով պահում ենք անվտանգության մեր համակարգը, եւ կարծում եմ, եւ այդ հաջողություններից եւ մեր ժողովրդի կերտած հերոսապատումներից եւ մեր հավաքական ուժի շնորհիվ բանակցություններում մենք մեր կամքը կթելադրենք։ Պարոն Քոչարյան, դուք նշեցիք, որ Էրդողանն է խոսում։ Ես այստեղ եմ, այստեղ եմ, պարոն Քոչարյան, ձեր բոլորը դիմակով են։ Դուք նշեցիք, որ Էրդողանն է ղեկավարում Իլհամ Ալիևը։ Հա, ես ուղղակի փաստ եմ արդեն։ Նաև թաքնվածներ եկան, դրանց էլ եք չէ՞ տեսնում։ Ի հարցս հետևյալն է, արդյոք վերջերս բավականին շատ է խոսվում այն մասին, որ պետք է անմիջական խոսել արդեն Թուրքիայի հետ եւ ոչ թե Ադրբեջանի։ Այդպիսի կարծիքներ հնչել են։ Դուք նկատեցիք, որ երեք կարծեմ հեռախոսազրույց է տեղ ունեցել Ռուսաստանի նախագահի եւ Թուրքիայի նախագահի միջեւ, չնայած Ռուսաստանի նախագահը զրույցի մանրամասներ չհաղորդեց, բայց պարոն Էրդողանը շատ հրատապ տեղեկացրեց հեռախոսազրույցի մանրամասները, որտեղ առաջարկել էր ինքներ ասում, որ թող պարոն Պուտինը խոսի Հայաստանի վարչապետի հետ, ինքը կխոսի եղբայր Իլհամ Ալիևի հետ։ Բնականաբար ինքներդ էլ հասկանում եք, որ Էրդողանի ցանկությունը, որպեսզի ինքը Թուրքիան դառնա լիարժեք Մինսկի խմբի չնայած անդամ են, բայց իրենք շատ ավելի ընդգրկուն մասնակցություն ունենան հնարավոր բանակցային գործընթացում։ Եվ մեր երկրի տեսակետը ձեզ հայտնի է, որ Թուրքիան, որը 15 թվականի ցեղասպանության պատասխանատունը, չի կարող, առավելևս որ հիմա իրենք կողմ են, առավելևս եթե նկատելի է Թուրքիայի շատ ակտիվ մասնակցությունը Կովկասում տիրող ռազմական իրողությունների վրա, երբ որ ռմբակոծվում են արդեն ծննդատները, հիվանդանոցները, եւ խոսել Թուրքիայի մասնակցության մասին պարզապես անիմաստ է։ Թե ինչ են խոսել հետագայում, ոնց կզարգանան դեպքերը, գոյություն ունի Մինսկի խումբը եւ Մինսկի խմբի ձևաչափը ոչ մեկը չի փոխել, եւ այդ ձևաչափի միջոցով էլ պետք է շարունակվեն խաղապահ բոլոր գործընթացները բանակցային։